Ողջույն։ Սիվիլնետի տաղավարում այսօր ես հյուրընկալել եմ քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանին, մենք կզրուցենք Բելառուսի վերջի իրադարձություններից։ Բարև ձեզ, պարոն Բադալյան։ Կարող ենք ասել, որ ուխտը չոքել է Լուկաշենկոյի նստավայրի առաջ, ինչ ասեմ, չգիտեմ։ Պատկերավոր իհարկե այդ վիճակում են հիմա Լուկաշենկոն եւ ընդհանրապես Բելառուսը, կարող ենք ասել, որովհետև Լուկաշենկոյի ճակատագրից բացի կա նաև Բելառուսի ճակատագրի հարցը։ Հաշվի առնելով այն, թե Լուկաշենկոյի գնալուց հետո, եթե ենթադրենք, որ նա այլ մնացող չէ, որովհետև շատ դժվար է պատկերացնել, թե ինչպես պետք է մնա, երբ տեսնում ենք արդեն մասշտաբը, շատ կարևոր է, թե Բելառուսը ինչ ուղով պետք է ընթանա հետո, այսինքն ինչպես պետք է փոխվի այդ իշխանությունը, ով պետք է գա իշխանության, այդ եկողը ինչ մոտեցումներ պետք է ունենա եվրասիական տարածքի նկատմամբ, ինչ մոտեցումներ ընդհանրապես Բելառուսի միջազգային դերի եւ այլն, եւ այստեղ միայն Լուկաշենկոյի հարցը չէ հաստատ, բայց իհարկե այս պահին Բելառուսի հանրությունը բնականաբար դնում է նույնիսկ ոչ էլ Լուկաշենկոյի հարցը, այլ իր արժանապատվության հարցը մեծ հաշվով, այսինքն մարդիկ ուզում են իրենք որոշեն, թե ինչպես են ապրելու, մարդիկ ուզում են իրենք որոշեն, թե ինչպես է հետագայում կյանքը զարգանալու Բելառուսում, եւ այդ պարզ բառը հոգնել են ուղակի 26-ամյա մեկ մարդու կառավարումից, եւ այդ խնդիրը կարծես թե Բելառուսի հանրությունը կարողանում է լուծել։ Ինչու հիմա, որովհետեւ լավ առիթ ստեղծվեց, որովհետեւ 94 թվականից սա 5-րդ թե 6-րդ անգամ է Լուկաշենկոն, ինչու հիմա, ինչ ներքին եւ դրսից ազդակներ կային, եւ արդյոք օրինակ հայկական թավշե հեղափոխությունը, ասենք, շատ փոքր դեր ունեցել է, թե ոչ։ Հայկական թավշե հեղափոխության առումով էլ մենք կարող ենք այդ հարցը տալ, չէ՞, ինչու 2018-ին, որովհետեւ եղել են էլի պայքարի դեպքեր, բայց չեն ընթացել։ Բայց Հայաստանի դեպքում, այո, Հայաստանի դեպքում ներողություն ընդհատեցի ձեզ, Հայաստանի դեպքում 5 տարին մեկ եղել է, ամեն կեղծված ընտրություններից հետո եղել է, այլ բան որ հաջողություն չի հասել, բայց Բելառուսի դեպքում ընդհանրապես չի եղել։ Չէ, Բելառուսում էլ եղել են զանգվածային բողոքի փորձեր, բայց ճնշվել են էլի կոշտիժով եւ շարունակություն մասշտաբայով չեն ունեցել։ Ես ինչու եկա հայկական հեղափոխությանը նաեւ հարցին, որովհետեւ փոխվում են հասարակությունները, փոխվում է աշխարհը եւ փոխվում են մարդիկ։ Բաներ, որոնք մարդիկ չէին մտածում, չէին պատկերացնում 2-3 տարի առաջ կամ 4-5 տարի առաջ, հիմա այլևս պատկերացնում են, որովհետև ընդհանրապես աշխարհն է փոխվում տեղեկատվական հեղափոխության շնորհիվ, եւ հասարակության փոփոխությունների հետ մեկտեղ սպառվում են համակարգերը, որոնք նախկինում ուժով պահում էին այդ վիճակը, այսինքն այդ ուժը սպառվում է, որքան ուժեղանում է հասարակությունը տեղեկատվական իմաստով, նույնքան թուլանում են այդ համակարգերը, որոնք պահում էին հանրության ուժով, եւ այստեղ առաջանում է այդ բոլոր տեսակի այդպիսի ամբողջատիրական եւ ավտորիտար համակարգերի ճգնաժամեր, եւ հատկապես այն սեգմենտները, որոնք շատ մեծ չեն իրենց աշխարհակաղակական կշռով, իրենց դերակատարությամբ, ռեսուրսային եւ այլն, նկատի ունեմ օրինակ ինչպիսին են Ռուսաստանը կամ մի քանի այլ խոշոր ավտորիտար համակարգեր, փոքր, ավելի համեմատաբար փոքր համակարգերում ճգնաժամերը բնականաբար ավելի արագ են հասունանում եւ ավելի թույլ են լինում այդ իշխող մեխանիզմները դրանց զսպելու առումով։ Ես կարծում եմ այդ իմաստով Բելառուսում ներկայումս արտահայտվում է ընդհանրապես եվրասիական այդ ամբողջատիրական համակարգի ճգնաժամը իր հերթական փուլով։ Մի փուլը արտահայտվեց Հայաստանում եւ հանգուցալուծվեց Հայաստանի թավշյա հեղափոխությամբ, հիմա մենք տեսնում ենք մեկ այլ փուլ Բելառուսում, եւ ի դեպ շատ հետաքրքիր է, որ մենք համանման զարգացումներ տեսնում ենք նաեւ այդ համակարգի, այսպես ասենք, կենտրոնում, Ռուսաստանում, տեսնում ենք Խաբարովսկում ինչ երկար process է ծավալվում, ես կարծում եմ այն ինչ Խաբարովսկում է տեղի ունենում, մեծ հաշվով արտահայտում է Ռուսաստանում արկահանրային տրամադրությունները, եւ այս տեսանկյունից ես կարծում եմ Բելառուսում, որ իսկապես ոչ միայն ներբելառուսական զարգացումներ են, այլ ընդհանրապես եվրասիական այդ համակարգային ճգնաժամի դրսևորումներ։ Այսինքն ակնարկում եք, որ Պուտինն էլ վախենալու բան ունի։ Պուտինը կարծում եմ ունի եւ վաղուց ունի այդ վախենալու բանը, եւ վախենալու բան նաեւ այն իմաստով, որ սպառվում են այդ համակարգերը, այդ համակարգերը չեն դիմանում այլևս ժամանակակից տեխնոլոգիական աշխարհի տեմպերին, եւ նրանք կամ պետք է կանգնեն այսպես անբեկանելի ինչ-որ տապալումների առաջ, որոնք կարող են հղի լինել, ընդ որում արդեն
կոնկրետ պաշտոնատար անձանց անձնական ողբերգություններով, կամ նրանք պետք է գտնեն ինչ-որ ձևով թուլացնելու եւ ինչ-որ ձևով դեպի հանրությանը գնալու, թեկուզ կոնֆլիկտային ճանապարներով հանրությանը գնալու մեխանիզմներ, հանրությանը զիջելու մեխանիզմներ, եւ այս տեսանկյունից այդ խնդրի առաջ, այո, գլխավոր խնդրառուն, այսպես ասած, այդ իմաստով դա Պուտինն է, որ այդ հսկա ռուսական իրականության համար պատասխանատուն է, իրականություն, որը որի վրա պահվում է մեծ հաշվով այդ եվրասիական համակարգասվածը, եւ որը սակայն չափազանց ծանր եւ բարդ խնդիրների առաջ է, թե սոցիալական, թե տնտեսական, թե ժողովրդագրական, թե աշխարհակաղակական, այսինքն այս բոլոր առումներով, այո, ամենամեծ խնդիրը հենց Պուտինի առաջ է։ Երկու բան կա, որ մեր համար բան է դարձնում, Բելառուսը շատ կարևոր է դարձնում մեր եւ Բելառուսի ընդհանուր գոտում տնվելը նախ հավաքական անվտանգության պայմանագրի եւ ԵԱՏՄ շրջանակներում, եւ այս տեսանկյունից մեկնելով մեզ ինչ բան է պետք, Բելառուսը պետք Լուկաշենկոյի Բելառուսը, թե այլ առանց Լուկաշենկոյի Բելառուսը, ինչ եք մտածում? Ես կարծում եմ, սրանից ավելի առանցքային է այն, թե մենք ընդհանրապես ինչպես ենք պատկերացնում այդ եվրասիական տարածությունը, որում մենք գտնվում ենք, եւ չկենտրոնանալով առանձին իրավիճակների վրա, որովհետեւ ի վերջո չմոռանանք, որ այդ տարածությունում առաջին բեկումնային վերափոխումը իրականացեցինք մենք։ Այսինքն այս տեսանկյունից ես կարծում եմ, մենք պետք է առաջնորդվենք թելադրող եւ իրականություն ստեղծողի տրամադրությամբ, ոչ թե սպասենք, թե մեզ կոնկրետ որևէ երկրում ինչ զարգացում է ձեռնտու, բնական է եւ հասկանալի է, որ մեզ որևէ երկրում ձեռնտու է, որպեսզի լինի կայուն, հանգիստ, հանդարտ եւ հանրայնորեն լեգիտիմ վիճակ։ Բայց Բելառուսական կայունություն այդպեսի կայուն։ Ես դրա համար նշում եմ հանրայնորեն լեգիտիմ վիճակ։ Այսինքն այնպես չէ, որ մեկ մարդու լեգիտիմությամբ կայունություն, մեզ բնական է ակսիոմատիկ առումով այդպիսի իրավիճակ կարող է ձեռնտու լինել, բայց ընդհանուր առմամբ մենք պետք է մեր պատկերացումներ ունենանք, ինչ ենք անում այդ եվրասիական տարածության հետ եւ ինչ ենք անում մենք այդ տարածությունում։ Այս տեսանկյունից մենք բեկումնային փոփոխություն ենք արել 2018 թվականին, եւ մեր խնդիրը պետք է լինի զարգացնել այդ փոփոխությունը։ Սա շատ բարդ մենք ներողություն, մենք արժի համակարգային մի բան արեցինք, որ գնացինք այդ նույն ձերնշացի դեմ։ Մենք փաստորեն Հայաստանի ղեկավարությունը շնորհավորեց եւ ընդդիմությունն է շնորհավորեց Լուկաշենկոյին շատ շտապ, եւ իմ մտպավորություն կար, որ կարային միջև ընտրություններն էլ շնորհավորեին, էլի, ասենք ինչի սպասեցին, կարող են միջև դա շնորհավորել։ Ես դրա համար օրինակ նշում եի, որ սա շատ բարդ գործընթաց է, այսինքն մենք չենք կարող սա զուտ ուրա հրճակագրային քաղաքականությամբ իրականացնել։ Մենք մեր առելի փոփոխությունը արել ենք, եվ դա մի հսկայական թռիչքային քայլ էր, բայց այնպես չի, որ մեր հաջորդ քայլերը մենք իսկապես կարող ենք բոլոր քայլերն էլ այսպես թռիչքային անենք իմ պատկերացմամբ։ Եթե օրինակ գանք զուտ շնորհավորանքի հանգամանքին, որը շատ քննադատվեց։ Այո, ես օրինակ մտածում եմ այսպես, ես չեմ կարծում, որ Նիկոլ Փաշինյանի այսպես սիրտը ձգտում էր հնարավորինս արագ շնորհավորել Լուկաշենկոին։ Ես կարծում եմ, այդ որոշումը կայացվել է քաղաքական որոշակի հանգամանքների եւ որոշակի տեղեկատվական հենքերի վրա կատարված հաշվարկով։ Այդ հաշվարկը կարող է արդյոք բացարձակապես ճիշտ լինել, իհարկե ոչ, որևէ հաշվարկ չի կարող բացարձակապես ճիշտ լինել, բայց ես կարծում եմ, կատարվել է հաշվարկի վրա կառուցված քաղաքական որոշում։ Համաձայն որի Լուկաշենկոն մնում է, հավանաբար հաշվարկը սա է։ Այստեղ ես մի այլ հետաքրքիր բան ասեմ, անգամ կարող է հաշվարկը լինել ոչ Լուկաշենկոյի վրա, հաշվարկը լինել ընդհանրապես այդ եվրասիական մասշտաբի վերափոխման վրա, եւ ավելի շատ կապված լինել օրինակ նույն Ռուսաստանի վերաբերմունքի հետ։ Անգամ այս տարբերակը ես չեմ բացառում, հաշվի առնելով այն, որ հիմա մենք մեր ռեգիոնում ինչպիսի զուգահեռ իրավիճակ ունենք։ Մենք մեր ռեգիոնում ունենք Ադրբեջանի միջոցով Թուրքիայի գերակտիվացման մի վիճակ, եւ այստեղ Ռուսաստանի հետ շատ նուրբ աշխատանքի անհրաժեշտություն։ Մենք տեսնում ենք, որ Ռուսաստանի հետ նույնիսկ Ադրբեջանն է փորձում հիմա ինչ որ աշխատանք տանել եւ Թուրքիայի հետ գերակտիվ ալիքը զսպել կամ հավասարը կշռել։ Տեսնում ենք ակնհայտորեն Ռուսաստան-Թուրքիա պայքար Ադրբեջանում ազդեցության համար, եւ այդ
թուրքական ագրեսիվության աճը, մենք այստեղ իսկապես շատ նուրբ աշխատանք ունենք տանելու Ռուսաստանի հետ, որովհետև այս իրավիճակում մեր գերխնդիրը անվտանգային եւ կայուն միջավայրն է նախ Կովկասում, այսինքն մեր շուրջ, եւ այստեղ Ռուսաստանից կա հետեւյալը ակնկալիք, որպես մենք պետք է դնենք Ռուսաստանի առաջ անվտանգային պատասխանատվությունները, որպես դաշնակից, որպես անվտանգության էական խաղացող Կովկասում, եւ միևնույն ժամանակ այս հարցադրումները դնելուն զուգահեռ մենք փորձենք չգնալ այնպիսի քայլերի, որոնք հավելյալ խնդրահարույց վիճակ կարող են ստեղծել այս հարցադրումների առումով, այսինքն դնենք պատասխանատվությունը եւ մեր հերթին չառաջացնենք որևէ խնդիրներ։ Ես մտածում եմ, որ Փաշինյանի որոշումը այս խնդիրներով պայմանավորված է եղել, էլի կրկնեմ, որևէ մեկը չի կարող ասել, որ սա բացարձակ ճիշտ եւ հաշվարկային որոշում էր, բայց հասկանալի որոշում էր, որ հիմնված է հաշվարկի վրա։ Միևնույն ժամանակ հասարակության հասկանալի որոշում էր։ Ես կարծում եմ հասկանալի է, որ այդ որոշումը հիմնված էր հաշվարկի, ոչ թե ինչ-որ արժեհամակարգի կամ ինչ-որ մեկին դուր գալու տրամաբանության վրա, սա իմ կարծիքն է։ Միևնույն ժամանակ իհարկե այն, որ հասարակական տարբեր շերտեր դժգոհ են այս որոշումից, սա եւս շատ նորմալ է։ Բացի ընդդիմությունը, ես նկատեցի, որ ընդդիմությունը կամ շնորհավորել է, դե Ծառուկյանի դեպքում հասկանալի է, որտեղ Ծառուկյանի դեպքում համարյա դեսպանատունը Բելառուսի, Ծառուկյանես տան դիմացնա, հասկանալի է ամեն ինչը, բայց մյուս ընդդիմությունները, մյուս նախկին իշխանությունները լռում են, այսինքն ձայն չկա, եւ սա այն դեպքերից է, որ Նիկոլ Փաշինյանին չեն քննադատում։ Լռում են, որովհետեւ ես կարծում եմ հիմնականում չունեն հասկանալի ազդակներ Ռուսաստանից, որովհետեւ փորձը ցույց է տվել, որ այդ ուժերը առաջնորդվում են եւ որևէ էական քաղաքական դիրքորոշում հայտնում են միայն ռուսական ազդակներ ստանալուց հետո, ուղակի թե անուղակի ազդակներ, եւ քանի որ չի եկել այդ ազդակները, քանի որ իրենք էլ չեն կողմնորոշվել, թե ինչ է կատարվում Բելառուսում, Ռուսաստանը ինչպիսի վերջնական կամ ամբողջական վերաբերմունք է ցուցաբերելու Ռուսաստանում, ես կարծում եմ գերադասում են լռել եւ ըստ այդմ հետո առաջնորդվել ըստ իրավիճակի։ Փաշինյանի դեպքում սա իհարկե չէր կարող լինել այդպիսի դիրքորոշում, որտեղ Փաշինյանը պատասխանատու է Հայաստանի քաղաքական որոշումների եւ քաղաքական վարկագծի համար, եւ նա պետք է կայացներ որոշումն, նա չէր կարող սпасել։ Սпасել, հիմա ասում են, որ պետք է սпасել, տեսնել ինչպես կզարգանա իրավիճակը, ըստ այդմ կողմնորոշվել, սա ես կարծում եմ անգամ պետական քաղաքականությունը ոչ բնորոշ վիճակ կարող է լինել, ավելի լավ է ստանձնել ոչ պոպուլյար որոշման համար պատասխանատվություն, անգամ եթե դա սխալ է լինելու, եթե այո, ի վերջո կարող է ստացվել, որ դա սխալ է, բայց ստանձնել պատասխանատվություն քաղաքական դիրքորոշման համար, քան վճռորոշ մի իրավիճակում, որը կրկնեմ, էլի ես կարծում եմ եվրասիական համակարգն էլ առող վիճակ է, ինչ որ սպասողական դիրքորոշում ունենալ։ Մենք չունեինք որոշակի բաներ, այսպես ասեմ, հա, վերապահումներ, օրինակ, որ նույն Բելառուսը զենք է վաճառում Ադրբեջանին եւ այդ զենքը, ասենք, կարող է կամ կիրառվել է կամ կարող է կիրառվել Հայաստանի դեմ, եւ այդ զենքից, ասենք, հայ մարդիկ են սպանվել, զոհվել, դա չէր կարող լինել մի քանի ժամ, մի քանի օր սպասելու, այո, դա նույն տրամաբանությամբ ենք ընդհանրապես պետք է Բելառուսի հետ միշտ էլ չունենանք լավ հարաբերություն, այսինքն մենք երբեք չպետք է աշխատենք, որտեղ միշտ էլ զենք վաճառել են, եւ հետեւաբար խնդիրը չպետք է լինի նախագահի ընտրության առիթով շնորհավորել, թե ոչ, այդ զենքի խնդիրը պետք է առանձին լինի, եւ այո, պետք է մշտապես դնել Լուկաշենկոյի առաջ, եւ ավելին, հիմա կարող ենք մտածել նաեւ այն մասին, որ մի քիչ շատ պայմանական ասենք, որովհետև կրկնեմ, Լուկաշենկոյի ճակատագիրը հիմա օդից կախված է, բայց այս շնորհավորանքի պայմաններում հնարավոր է գուցե այդ զենքի հարցը հաջորդիվ ավելի խիստ դնել, քան հակառակ դեպքում, այսինքն քաղաքականությունը այս շերտերը ունի եւ հետեւաբար այսպես միարժեք չենք կարող գնահատել, որովհետև զենքի հարցը իհարկե առանձին հարց է, դա ոչ միայն Լուկաշենկոյին է հարց, դա Ռուսաստանին է հարց, եւ ընդհանրապես որևէ երկրի, որը էլի պաշտպանում էր Ադրբեջանին, որևէ երկրի, որը հիմա նոր չի դա, նաեւ նախկին իշխանությունների ժամանակ եղել։ Դուք ասացիք, որ օդից է կախված Լուկաշենկոյի ճակատագիրը, այ գիտեմ, որ դժվար է ընդհանրապես այդ հարցը թալը, հեշտ է լրագրողի համար, տալ շատ դժվար է պատասխանել, ինչ է լինելու Լուկաշենկոյի հետ։
Կարծում եմ Բելառուսում խնդիրը հիմնականում կախված է Ռուսաստանի մտեցումների հետ, Ռուսաստանում տարբեր իշխանական թևերի մտեցումների հետ։ Շատ հետաքրքիր զարգացան process-ները ընդհանրապես դեռ նախագահի ընտրությունից առաջ, երբ Լուկաշենկոն հայտարարեց, որ ռուսական այդ վագներականները, ոնք մեծ հաշվով դա Պուտինի ստվերային զորքն է, այստեղ որը երկրորդ կարծիք լինել չի կարող, վագներականները եկել են իրավիճակը ապակայունացնելու, դրանից առաջ Լուկաշենկոն սկսել էր ակտիվորեն խոսել, որ Պուտին իր առաջ դնում է ինքնիշխանություն հանձնելու հարցեր եւ ինքը դա երբեք չի անի։ Լուկաշենկոյի հարցազրույցը Ուկրաինաթի այդ հայտնի լրագրող Գորդոնին շատ հատկանշական էր այդ հարցազրույցը, այս անկեղծ բացված հարցազրույց։ Այսինքն իրադարձությունները իսկապես զարգանում էին շատ ավելի դինամիկ, որտեղ Լուկաշենկոն նաև սիրում է միշտ շանտաժով խոսել, անգամ այն առաջնորդներից է, որը կարծում եմ նախագահի ընտրությունից առաջ այդ աստիճան բաց եւ մերկ շանտաժը, անգամ եթե դա շանտաժ է եւ ոչ թե ինչ-որ ինքնապաշտպանական ռեակցիա, կարծում եմ դա խոսում է իսկապես խմորվող բավական բարդ իրավիճակի մասին, եթե գնում է այդ աստիճան բաց շանտաժի։ Ընդհանրապես իսկապես այս շանտաժի քաղաքականությունը Լուկաշենկոն հիմա նաեւ կարծում եմ վճարում է այդ շանտաժի քաղաքականության համար, այսինքն տարիներ շարունակ նա այդ շանտաժով էր մեծ հաշվով փորձում իր հարցերը լուծել, մեկ Ռուսաստանի հասցեին շանտաժ, հետո ինչ որ առևտրային խաղեր արևմուտքի հետ, թվում էր թե սա բավական հաջողված տեխնոլոգիա է, բայց այս տեխնոլոգիան, ինչպես տեսնում ենք, սպառվում է, եւ հետաքրքիր է, որ տեխնոլոգիան է սպառվում ոչ թե Լուկաշենկոյի դեպքում, որովհետեւ օրինակ մեկն էլ կար, որ շանտաժի վրա էր կառուցել իր իշխանությունը, ես նկատի ունեմ Ադրբեջանի նախագահ Ալիևին, նրան էլ պատերազմի շանտաժներ, եւ հիմա տեսնում ենք, թե ինչպիսի բարդությունների առաջ է կանգնած նաեւ նրա իշխանությունը։ Այսինքն երբ նոր աշխարհն է ձևավորվում, բնական է բոլորի առաջ դնում են շատ հստակ խնդիրներ եւ շանտաժի ժամանակը սպառվում է։ Ալիևը մտահոգություն ունի, թե Ալիևի աշխարհ ուրիշ աշխարհ է, կապ չունի եվրասիականության հետ։ Ես կարծում եմ կապ ունի իհարկե, բայց նաև այլ կապեր կան Ալիևի դեպքում։ Ալիևը ընդհանրապես, Ալիևի գլխավոր խնդիրը դարձավ իր իսկ դրած այդ առանցքը, որ հայերի հանդեպ հաղթանակ պետք է տանեն եւ ատելությունը։ Դե սա շատ կարճաժամկետ խաղի հնարավորություն է եւ մենք տեսնում ենք այդ խաղի հնարավորությունը սպառվում է։ Հիմա նույն ուրիշ բան էինք ասում, հիմա ասում է մեր թուրք եղբայրների հետ, որ չի հանդիպել, այսինքն ասում է, որ մենք ոնց որ թե չկարողացանք հիմա թուրքերի հետ այդ բանը առաջ տանում։ Դե հիմա հենց դա է խնդիրը, որ Ալիևը հիմա հայտնվել է Ադրբեջանը Թուրքիային հանձնելու իրավիճակի առաջ, ես կարծեմ դրանից այդքան էլ գոհ չէ, բայց այլ ելք չունի։ Եթե հիմա նկատենք, բավական նուրբ ակնարկներ են արվում Մոսկվային, որ իրենց օգնության որոշակի ձեռք մեկնեն պահելու Թուրքիայի այս գեր լայն գրոհից։ Թուրքիան հիմա Նախիջևանը փաստացի արդեն վերցրել է, ես կարծում եմ այնտեղ Անկարան ավելի մեծ իշխանություն ունի, քան Բաքուն, եւ հիմա արդեն ակնհայտորեն փորձ է անում վերցնել ամբողջապես Ադրբեջանը, եւ Ալիևը այստեղ իմ գնահատմամբ հայտնվելու է Թուրքիայի սևագործ, այսպես ասեմ, աշխատանքը կատարողի դերում։ Սա շատ վտանգավոր դեր է նրա համար, ես կարծում եմ նա շատ լավ է պատկերացնում, եւ հիմա այդ Ռուսաստանի օգնության ակնարկները Պուտինին զանգ են թուփ, մենք տեսանք բոլորովին վերջերս, խոսում են դրա մասին, որ Ալիևը ամենևին, որքան էլ այդ կենացները հնչում են, հասկանալի է, որ այդ կենացները հնչելու են, որքան էլ դրանք հնչում են, ես կարծում եմ Ալիևը ամենևին ուրախ չէ ամբողջապես հայտնվել Թուրքիայի ազդեցության տակ։ Վերադառնանք Բելառուս, ինչ եք կարծում, ով է ղեկավարում այս շարժումը։ Ես ոչ թե նկատի ունեմ դրսի ուժեր, որովհետև այստեղ կարծեք թե դրսի ուժեր չկան, կամ եթե կան, այդ ուժերը էական դեր չեն խաղացել, որպեսզի 100,000 Բելառուս դուրս գա եւ ասի բավական էլ չեն կուզում, էլի ասենք Լուկաշենկոյին։ Այ նկատի ունեմ ներքին ուժերի, ով է ղեկավարում այս շարժումը։ Դու առաջնորդ չկա։ Գիտեք, շատ հետաքրքիր իրավիճակ էր։ Օրինակ տեսեք, նախորդին տեղի ունեցավ ամենաբազմամարդ ցույցը Մինսկում, կադրերը մենք տեսանք, ինչից հետո դա տեղի ունեցավ։ Երբ Լուկաշենկոն դիմեց Պուտինին օգնության համար, երբ սկսեցին խոսել, երբ ՀԱՊԿ-ի անունը սկսեց նույնիսկ շոշափել, եւ դրանից հետո մենք տեսանք նոր եւ ավելի մեծ հանրային բողոքի ալիքը եւ այդ աննախադեպ մասշտաբը։ Հիմա այստեղ օրինակ կարող ենք հարց տալ. Լուկաշենկոն պատկերացնում էր, որ Պուտինի անունը տալուց, Պուտին ՀԱՊԿ խառնելուց, ել ավելի մեծ ընդվզում է առաջացնելու հանրության շրջանում։
մտածել, որ չէր պատկերացնում կամ չէր կարծում, որ հանրությունը այդ աստիճան բողոքող էլ ավելի մեծ թափով է բողոքելու, մի քիչ երևի պարզ միտք կլինի, հետևաբար առաջանում են այսպիսի հարցեր, որ հանրությանը շարժումը առաջնորդում են քաղաքական դիրքորոշումները տարբեր թևերի, այդ թվում կարծում եմ նաև Լուկաշենկոյի, եւ հիմա, քանի որ նշեցի, որ իմ գնահատմամբ տարբեր բևեռներ են խաղում Բելառուսում, բոլորին գործնականում ձեռնտու է, որպեսզի այդ հանրային շարժումը ծավալվի։ Ով ինչ ազդեցություն ունի դրա վրա արդեն, սա մի քիչ արդեն կոնսպիրոլոգիական տեսանկյունից կարող է լինել խոսակցություն, այսպես այստեղ խնդիրը շատ փակ է, ով ինչպիսի ազդեցություն հանրային ո՞ր շերտերի վրա ունի, ով կարող է ինչ հանրություն հետ քաշել X պահի կամ չքաշել կամ սադրանքների տանել հանրությանը, սրանք արդեն տեխնոլոգիաների հարցեր են։ Ես կարծում եմ հիմա ավելի շատ այդ էներգետիկան այն աստիճան է հասել, որ ինչ որ առումով ինքը ինքնահոս նաև պիտի հնարավորություն ունի։ Եվ վերջում, մենք կարող ենք զուգահեռ անցկացնել Հայաստանի թավշի հեղափոխության հետ եւ ասել, որ գալիս են պահեր, երբ որ ժողովուրդը նույնիսկ առաջնորդի կարող է 100 հազարներով դուրս գալ փողոցներ։ Ես սրանով ոչ մի կերպ չեմ թերագնահատում Նիկոլ Փաշինյան գործչի անհատականությունն ունեցած դերը, բայց Բելառուսի դեպքեր արդյոք ցույց են տալիս, որ նույնիսկ առանց վառ անհատականությամբ գալիս են մի պա, որ ժողովրդակի, այսպես ասեմ, էլի զզվում է ուղղակի իր երկրի ղեկավարից ու ասում է հերիք էլ չենք ուզում այս ձևով ապրել։ Ես կարծում եմ նույնիսկ Հայաստանի հետ չհամեմատելով էլ կարող ենք ասել, որ դա այդպես է, այո, մարդիկ ինչ որ պայի զզվում են եւ ինքնաբուխ կարող են իսկապես դուրս գալ փողոց։ Ամբողջ հարցն այն է, որ այ հետոյի հարցերը, ինչպես նշեցի, ինչ է լինելու հետո, երբ այդ զզվանքի հարցը լուծվում է։ Հետոյի հարցերը արդեն կախված են բնականաբար դրանից, թե ովքեր կարող են առաջնորդել, ովքեր են առաջնորդում, իսկ առաջնորդները որպես կանոն կարող են թե տանել դեպի ավելի լավ եւ արդյունավետ հեռանկար, եւ կարող են հակառակը անել, այսինքն կախված է, թե ով կառաջնորդի։ X պահի հանրությունը կարող է վստահել մի առաջնորդի եւ հետո պարզվել, որ այդ առաջնորդը իրականում զզվանքի առարկայի, այսպես ասած, հակառակ կողմներ պարզապես չեր երևում, որովհետև այդ առարկան միջև հիմա փակել էր այդ կողմը։ Այսինքն այս հարցերը կան, եւ դրա համար եմ նշում, որ այս իրավիճակներում շատ կարեւոր է Լուկաշենկոյից հետո ինչ է լինելու Բելառուսում եւ ով է առաջնորդելու հանրությանը դեպի նոր իրավիճակ։ Շնորհակալ եմ, պարոն Բադալյան, հետաքրքիր զրույցի համար։ Հիշեցնեմ, որ Բելառուսի հայ-բելառուսական հարաբերությունների մեր շնորհավորանքի հետ կապված Civilnet-ի տաղավարում զրուցում էի քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանի հետ։ Շարունակեք հետևել Civilnet-ին։